Հայաստանի իշխանությունը մեղավորություն զգում է Լաչինի միջանցքի փակման հարցում, որովհետև ըստ էության միջանցքը փակվեց հենց Պրահայում ձեռքբերված համաձայնությունից հետո, պայմանավորվածություններից հետո։ Դե այդտեղ կարանք տարբեր դրվագներ եւս հիշել եւ ժամանակագրորեն ու ասել այս սրանից հետո Լաչինի միջանցքը, ոչ Հայաստանի իշխանությունը, մեղավորը Ադրբեջանն է, Ադրբեջանն է փակել Լաչինի միջանցքը։ Հաստատի երբ փակվեց այն։ Մայիս օրը տեղեկատվության փոխանցում են կատարում դեկտեմբերի 12-ին փակվեց։ Իսկ երեք փաստորեն բացվեց ճանապարհ Ավդան կողմից, ճիշտ է, ռուսական բեռնատար եկավ, այն ինչպես է վերաբերում այդ գործընթացին, արդյոք դրա անհրաժեշտությունը կա, քանի որ գիտենք, որ հումանիտար վիճակը շատ ծանր էր։ Գիտեք, Լեռնային Ղարաբաղում հումանիտար վիճակը բարելավելու եւ ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը պաշտպանելու տեսանկյունից չափազանց կարեւոր է Լաչինի միջանցքի անապախ բացումը, իսկ մյուս ճանապարհների հետ կապված այդ հարցերով ես չէի ցանկանում մեկնաբանություն տալ, որովհետեւ դա Լեռնային Ղարաբաղի իշխանությունների եւ ժողովրդի որոշելիքն է եւ այստեղ չեմ կարծում, որ Հայաստանը պետք է միջամտի։ Արցախից մենք տեղեկատվություն ենք ստանում շարունակվող հումանիտար ճգնաժամի մասին, վատթարացող հումանիտար իրավիճակի մասին, այդ տեղեկատվությունը փոխանցում ենք մեր միջազգային գործընկերներին և խոսում ենք այդ մասին, իսկ ինչ վերաբերում է արդյոք ինչ որ շփումներ եւ բանակցություններ կան, ես ինքս չեմ տիրապետում այդ վիճակը։ Սահմանային դիտակումները ինչի մասին են վկայում, քանի որ մի քանի օր է տագնապալի նաեւ պաշտոնապես նաեւ հայտարարվեց, որ դիտակումներ կան թե Հայաստանի սահմանին եւ թե Արցախում, այս ընթացքում Իրանից հայտարարեցին, որ Ադրբեջանը հավաստիացրել է, որ չի հարձակվելու Հայաստանի վրա, այսինքն հնարավոր է, որ ուժի սպառնալիքի ներքո ուզում են ինչ որ բաներ կորզել Հայաստանի դիճում։ Սահմանում դիտակումները վկայում են Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության շարունակության մասին, ստանձնած պարտավորությունները չկատարելու և հարցերը ուժի միջոցով լուծելու փորձերի, հերթական փորձի մասին, և պետք է սրան շատ լուրջ վերաբերվել, աչալուրջորեն վերաբերվել, և գիտեք, որ բազմաթիվ միջազգային շփումներ են տեղի ունեցել այս ընթացքում, որպեսզի ավելացվի ճնշում Ադրբեջանի վրա և ուժի կիրառմամբ չփորձի Ադրբեջանը որևէ հարց լուծել։ Բանակցությունների տեմպը ինչպես է գնահատում հայաստանական։ Ես կարծում եմ, որ Լեռնային Ղարաբաղում շարունակվող հումանիտար ճգնաժամը եւ նաեւ Ադրբեջանի այս ագրեսիվ քաղաքականությունը բացասաբար են ազդում բանակցությունների վրա, բայց սա չի նշանակում, որ Հայաստանը պետք է հետ կանգնի խաղաղ ճանապարհով խնդիրները հանգուցալուծելու եւ խաղաղության համաձայնագիր ստորագրելու իր նպատակից, ուստի Հայաստանը պատրաստ է ցանկացած պահի վերադառնալ բանակցությունների սեղան եւ շարունակել հարցերի քննարկումը։ Պարոն Խանդանյան, իսկ առաջիկայում որևէ միջնորդ կողմերից առաջարկ կա բանակցությունների հանդիպման։ Այս պահին հստակ պայմանավորվածություններ իմ տեղեկություններով չկա, եթե լինի արդեն մեր արտաքին գերատեսչությունը տեղեկացնի։ Հայաստանի եւ Թուրքիայի ղեկավարների միջև տեղի ունեցած հեռախոսազանգից հետո սահմանային լարվածությունը թույլացել է, ինչ փոփոխություն կա սահմանին։ Ես չէի ցանկանա եւ չէի ցանկանա նման պնդում անել, նման զուգահեռներ անցկացնել, այդ հեռախոսազրույցը կրկին առկա իրավիճակը ներկայացնելու, եւ նաեւ այն գործընթացը, որը մեկնարկել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման, դրա շուրջ խոսակցություն ունենալու նպատակում էր։ Հայաստանը Ադրբեջանին առաջարկները փոխանցել խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ։ Իմ տեղեկությունով մինչև այս պահ Ադրբեջանը դեռևս չի արձագանքել այդ առաջարկները։